դուրս շատ եկավ Sheffield City College-ը, որովհետև շատ հարմար տարբերակներ էր առաջարկում իմ համար, դեկուզ հենց համասանի պրեստիժը, որ ինքը անգլիական համասան էր, հետո դիպլոմը, որ ինքը վերջում տալիս էր, ու հետո իմացա, թե դասախոսությունների ոճը, ուսման ձև, ամեն ինչ ինձ շատ հետաքրքրեց, ու հետո քանի որ համասարանը տեղակայված էր Թեսալոնիկիում, ու իմացա, որ ինքը շատ ուսանողական քաղաք է, տենց որոշեցի, որ շատ հեշտ կլինի գալ ստեղ, այդ ամեն ինչը ազդեց նրա վրա, որ ես որոշեմ, որ գամ City College, այդ եւ հիմնական պատճառն էր։ Դասերի առաջին շաբաթում շատ անսովոր էր, որովհետև ընդհանրապես գաղափարություն էի, թե ինչ ձև են ինձ ներկայացնելու դասերը, դասախոսները ինչ էի ճանաչում, բայց հետո արդեն հասկացա, թե ինչ հետաքրքիր անցնում դասերը, ամեն մի դաս ինչ-որ սեմինար ոնց որ լիներ ու ամեն դասի ես նոր ինֆորմացիա ու հետաքրքիր փաստեր էի իմանում։ Դրա համար ես անընդհատ սկսեցի ավելի ու ավելի սիրել ու ավելի ուշադիր էի լինում դասերի ժամանակ, որովհետև մինչև համալսարան գալը դասերի ժամանակ դպրոցում այդքան շատ հետաքրքրություն չկար դաս լսելու ու ոչ մի մոտիվացիա չկար սովորելու կամ ինչ-որ ավելի նոր հետաքրքիր բաներ իմանալու, իսկ այստեղ լրիվ հակառակն ու իմ համար դահավոր ուրախություն էր։ Դրա համար ես շատ գոհ եմ։ Առաջին շաբաթը հիմնական ծանոթության շաբաթ էր ու մեզ դրված էր, որ մենք ավելի մոտիկից ծանոթանանք մեր համակուրսեցիների հետ ու շատ հետաքրքիր խաղ էին կազմակերպել։ Այդ ժամանակ մի քիչ արդեն հասկանում ես, թե ինչ ձևի մարդկանց հետ ու շփում ունես ու ավելի հեշտացնում է քո շփումը մնացածի հետ։ Իմանալով, որ ես ամենաբուջուրն էի, սկսեցին ավելի ջերմորեն իմ հետ շփվել, ավելի հետաքրքիր ու դա շատ հաճելի էր։ Ինձ հետաքրքիր էր իրենց մտածելակերպը հասկանալ, իրենց հետ կիսվել, որովհետև շատ հետաքրքիր մտքեր են իրենք արտահայտում ու հաշված են, որ տարբեր ազգի մարդիկ են, տարբեր պատկերացումներ ունեն կյանքի հետ կապված, մեծ բաներ իմ համար նշանակում իրենց հասկանալ, իրենց հետ շփվել։ Այստեղի դասախոսությունների ոճը, ձևը հիմնականում շատ ձևով տարբերվում է Հայաստանի ուսման ձևից։ Օրինակ, այստեղ մասնագիտական առարկաների դասախոսությունները հիմնականում լինում են պրեզենտացիաներով, դասախոսները ունենում են իրենց պրեզենտացիաները ու սկսում են բացատրել սեմինարի կարգով թեման։ Եթե իհարկե հարցեր ենք ունենում, ամեն ինչ տալիս ենք եւ նրանք մեզ աջակցով պատասխանում են մեր հարցերին։ Հետո օրվա վերջում, դասերից հետո, դասախոսները ուղարկում են մեզ այդ իրենց պրեզենտացիաները, որ կարողանանք մենք գրի առնենք ամեն ինչ ու ավելի հերզևով սովորենք։ Իսկ ընդհանրապես համասանը մեզ շատ տարբեր տեսակի հնարավորություններ է տրամադրում եւ համակարգիչների առումով եւ գրքերի առումով։ Համակարգիչները հիմնականում տեղակայված են լինում գրադարանում եւ նրանց քանակը շատ հարմար է, որովհետեւ քանի որ ուսանողները շատ են, բայց մենք բոլորս հասնում ենք օգտվել համակարգիչներից ու քանի որ ոչ բոլորը ունեն իրենց սեփական համակարգիչները, մենք գալիս ենք գրադարանում ու այդտեղ պատրաստում ենք մեր գրավոր աշխատանքները, քանի որ մենք շաբաթական մի անգամ գրավոր աշխատանք ենք ունենում։ Իսկ այդ գրավոր աշխատանքներին մենք քիչ-քիչ սովորեցինք, որովհետև սկզբից մեր համար մի քիչ օտար էր այդ ամենը։ Հետո եւ դասախոսությունների օգնությամբ եւ մենք ինքներս մեր վրա աշխատելով կարողացանք սովոր դառնալ այդ ամեն ինչին ու հիմա արդեն ավելի հեշտ է դառել այդ ամեն ինչը անելը։ Գրադարանը շատ շատ լավն է, շատ հարմար է, օրինակ կան ամեն մի գրքից կամ մի քանի տեսակի օրինակներ, քանի որ ինչպես նշեցի, ուսանողները շատ են ու գրքերը շատ են պետք գալիս ու հիմնականում մենք մեր դասերը անում ենք գրադարանում, քանի որ այստեղ ավելի հարմար է, տրամադրող միջավայր այդ եւ ամեն ինչը ու տարբեր տեսակի հնարավորություններ են մեզ ընձեռնում, նստելու տեղերը, նաեւ փափուկ տեղեր կան, որտեղ մենք կարող ենք նստել եւ հանգստանալ, ու գրադարանում նաեւ մեզ ցուլադրվում է ջուր վերցնել, ուտելիք վերցնել, ու դրա համար շատ հարմար է մեր համար։ Համասարանը մեզ շատ է աջակցել, օրինակ մինչև Հունաստան տեղափոխվելը ու դասերի սկսվելը, մեզ համասարանը տրամադրել էր բնակարանների ցուցակը ու մենք արդեն մոտավորապես պատկերացումներ ունեինք, թե ինչ ոճի եւ ինչ ձեւի բնակարաններ կան ու արդեն մինչև այստեղ գալը այդ բոլոր հարցերը լուծել էինք, բնակարանը ամեն ինչը որոշել էինք
ու արդեն ունենք պայմանագրերը ամեն ինչը, մանավանդ որ մենք 18-ից փոքր էինք, նրանք մեզ օգնել են փաստաթղթերը հավաքել եւ եկել են տարբեր տեղեր, քանի որ մենք երբ որ 18 տարեկան չէինք, պետք էր մեծ մարդու ներկայությունը։ Իսկ ինչը վերաբերում է ուսանողական կյանքին, այստեղ շատ հետաքրքիր էր, քանի որ համասարանը մեզ տարբեր միջոցներ է տրամադրում, տարբեր էքսկուրսիաներ է կազմակերպում, ճամփորդություններ է կազմակերպում եւ Հունաստանի ներսում եւ Հունաստանից դուրս։ Դրանք լինում են ձմեռային ճամփորդություններ, գանանային ճամփորդություններ, երբ որ մենք ունենում ենք մեր արձակուրդները քննություններից հետո։ Մեր համասարանում կան տարբեր տեսակի ակումբներ, օրինակ մարքեթինգ ակումբ, բիզնես ակումբ, գրքերի ակումբ, որոնք հնարավորություն են տալիս զարգացնել մեր այլ ունակությունները, հետաքրքիր ժամանակ անցկացնել այլ մարդկանց հետ, մեր համասարանի այլ ուսանողների հետ։ Օրինակ ես ինքս ընտրվեցի որպես կուրսի ներկայացուցիչ, որը տարբեր հարցերով փորձում եմ աջակցել իր կուրսին, որը պատասխանատվություն ունի կուրսի խնդիրները ներկայացնելու համասարանի ադմինիստրացիա։ Ինչպես նաև մեր համասարանը մեր շատ ինտերնշիպներ է տրամադրում։ Օրինակ ես ինքս այս վերջերս գրանցվեցի ISEC-ին, որը ինձ տարբեր տեսակի հնարավորություններ է տալիս, ավելի հնարավորություն է տալիս պրակտիկայում օգտագործել իմ համասարանում սովորած գիտելիքները, ինչպես նաև այդ ինձ հնարավորություն է տալիս ապագայում աշխատանք գտնելու համար, որը գրանցվում է իմ CV-ում եւ այդ ինձ շատ օգուտ է բերում։ Մեր համասարանը նաև մեզ հնարավորություն է տալիս գնալ տարբեր տեսակի մարզասրահներ, որտեղ մենք կարող ենք մարզվել, ժամանակ անցկացնել, սպորտով զբաղվել, օրինակ մենք կարող ենք գնալ լողավազան, մեզ տրամադրում են նաև թենիսի կորտեր, բասկետբոլի մարզասրահներ, ֆուտբոլի մարզասրահներ, նաև համասարանը անթադ կազմակերպում է ֆուտբոլի տուրնամենտներ, որտեղ որ կարող են ֆուտբոլային տարբեր տեսակի թիմեր, համասարանի երեխաները մրցեն եւ վերջում հաղթողն է ճանաչվում։ Ճիշտն ասած, մի քիչ սաղենքին Երևանն եմ նմանացնում, ու այդ դա շատ հաճելի զգացմունքներ է արտացնում իմ մեջ։ Հիմնականում հաճելի է փողոցներով քայլել ու տեսնել, որ մարդիկ ուրախ են, փողոցները, աղմուկոտ, աշխույժ, այդ ամեն ինչը Երևանն է հիշացնում։ Փողոցով քայլելն է շատ հաճելի, հատկապես ծովի ափին, երևի միակ բանն է, որ տարբերվում է Հայաստանից։ Հիմնականում երեկոյան ենք դուրս գալիս քաղաք, որովհետև բոլորս արդեն ազատ ենք լինում, դասերը վերջացած ենք լինում, ու ընկերներով երեկոյան քայլելը շատ հաճելի է, քանի որ քաղաքը շատ գեղեցիկ է, տարբեր լույսեր, տարբեր ձայներ են գալիս, քաղաքը ապրում է գիշերով։